Հիմա ենթադրենք սեղանին դրված ըլներ, այս մեր սեղանին դրված ըլներ երկու հատ խնձոր։ Մեկը շատ առողջ տեսքով ու մի հատ է բան, սենց Փչացած։ Փչացած։ Հիմա դու ասեիր Ավետիս, խնդրում եմ ընտրություն կատարի, որ խնձորն ես ուզում ուտես։ Նայ, ժողովրդավարական հասարակությունում մի կողմ դնենք էլի, որ դու Ամոթի աղջիկ է, զոռով բան, չէ, հա։ աղջիկ ես, ես տղա եմ, ես պետք է զիջ, էդի դնենք, հավասար պայմաններում ենք մենք։ Նայ, ժողովրդավարական հասարակության պայմաններում ես կընտրեի առողջ խնձորը եւ այդ կընտրեի, հա, հիմա կասեի լավ, մի լսի, բռնապետությունը նրանով է բռնապետություն, որ ես մտածեի, որ հենց որ ես ձեռքս մեկնեմ ու ուզենամ այն լավ խնձորը վերցնեմ, դու կամ իմ ձեռքը կխփեիր ձեռքից, կամ ուղղակի ճակատիս վրա կկրակեիր։ Հա։ Ու ես հասկանալով, որ թե ինչ է սպառնում ինձ լավ խնձորը վերցնելու, ես միանգամից ավտոմատ ձեռս տանում եմ դեպի վատ խնձորը։